համարվում է հայկական ուժի խորհրդանիշը։ Այստեղ արևել կա, արևը համարվում է հավերժության խորհրդանիշ։ Ես նկացին եմ պատկերել։ Ինչի խորհրդանիշ։ Աշխատանքի խորհրդանիշ։ Աշխատանքի, ինչպես նաև լավ դեռ եկած դեպքում սուր կտրելու, հա, վճռական։ Վճռական կամքի խորհրդանիշ։ Սա սիրտը, սիրո խորհրդանիշ է համարվում։ Սա ես պատկերել եմ գիրք, իմաստության խորհրդանիշ, գիտություն, իմաստություն, նուր, սա նուր է, հայկական դիցանում շատ ընդունված է, պտղաբերություն, խորհրդանշում է պտղաբերություն, բանալին նորանոր դռները բացել խորհրդանիշ, գաղտնիքներ, այո։ Սա էլ սիրտ է, սա ծառ ծաղիկ, զարթոնքի խորհրդանիշ, բնության զարթոնքի խորհրդանիշ, սա հավերժության նշան ավելի շատ, հավերժության խորհրդանիշ, սրանք էլ հացը ու լավաշը։ Մատնաքաշ, մատոտաշ։ Մատնաքաշ, սա էլ լավաշ, մեր ավանդական հայկական լավաշը։ Ինչի խորհրդանիշ։ Միության բերք ու բարիքի առատության խորհրդանիշ։ Սիրտը խորհրդանշում է սեր, հավերժություն նաև, հավերժության նշանը հավերժ լինի, նպատակ, երազանք, արևը միշտ լինի ջերմացնող, պայծառ։ Ինը խորհրդանշում է կենդ թիվ է, միշտ հաջողություն բերող, իմ համար ոնց որ ես միշտ դա այդպես եմ համարել։ Սա ձեռնափայտը, չգիտեմ, միշտ օնական նոր տարվան ավելի միշտ տեսել եմ, ոնց որ իմ համար դա էլ է մեծ նշանակություն։ Սա ծաղիկ է, կողպեկը, որ ինչքան փակ դռներ կան, թող միշտ բաց լինեն։ Քսակներ, լիության նշան, լի լինի տարին, եւ այդ քսակների մեջ լսված են, ասենք, ընդեղեն, հացահատիկ, որպեսի առատ լինի տարին և երջանիկ ընտանիք լինի, չպակասի երջանկությունը, առատությունը, սերը։ Խորհրդանշում է ամուսնություն, բախտավորություն, երջանկություն, որ ցանկացած ընտանիքում։ Այդ լմոտիկ պեր միատնայինք։ Մեր գիրքը խորհրդանշում է գիտություն, ուսումնական բերելքներ, առաջընթացներ։ Ընդրան եմ ես կահաշի։ Այո, եմ ես կահաշի ու հեկցության, բանաշնորդության։ Խորհրդանշում է այս ասիլ Վասիլը հացով, հոճախով, հայկական երջանիկ տուն։ Եկամտաբերություն, որ ցանկացած խնդիրներ եկամտով կարողանան, հա, կարելի է նաև։ Թող օջախը Քրիստոսի օրնություն ունենա, երջանկություն, Աստու ձեռքը միշտ այդ օջախին լինի։ Գաղտնիքներ բաց այդ են, նորանոր դռներ բաց են, այո, բալանի է։ Պտղաբերություն, առատություն, լիություն, թող բոլորի օջախներում լիություն լինի։ Այսքանը։ Thank you.
Խորհրդանիշը լյութություն առատություն խոզի տարվածնվազներ ընդհանրապես այդ վարազները իրենք շատ բարի են եւ ինչ հարց որ լուծում են ուղիղ են լուծում մենք ինչ որ անում ենք ուղիղ անենք ոչ մի կերծ ոչ մի թաքուն ոչ մի մենք ոչ մի վատ բան չանենք ապրես ընկույզների մեջ ինչ ենք դրել ժողովրդին սա մեր բարեմաղթանքներն են Ծոլությունը խափանենք, անհաջողությունը խափանենք, չարությունը խափանենք, չարությունը խափանենք, անհաջողությունն ու չարությունը։ Դու բաց մտքերը։ Բաց մտքերը։ Ծավալությունները։ Ես շատ երազում եմ եւ մեծ ցանկություն ունեմ, որ խափանեն աշխարհի բոլոր հիվանդությունները։ Այո, էլ, էլ։ Չարակամությունը։ Այո, էլ։ Անհանգոր ժողականությունը։ Աղքատությունը խափանվի։ Աղքատությունը։ Աշխարհի ցանկությունները խափանի։ Խափանի, խափանի դրան։ Հանգությունները խափանվի։ Այո, հանգությունները խափանվի։ Դիվանը։ Դե անշադրությունը, որ ես խափանեմ։ Դե։ Անհաջողությունները։ Հոգնածությունը խափանի, աշխատանի։ Որ բոլոր սար հոգներ աշխատեն։ Ինչ էի խափանում բալես։ Անհաջողությունն է։ Հա, մենք խափանելա։ Այ դեն։ Այո, մեր մորասկոտությունը խափանվի։ Խափանի դիտ մորասկոտությունը։ Որ միշտ մարդիկ լինեն բարի, իսկ չար բարը թող վերանա այս աշխարհ։ Բալերա դես բալեն ինչ նա խափանում։ Իմանքը ինչ ծուցում է։ Իվանդությունն է խափանում, վայ։ Խափանեն բոլոր տեսակի վատ եւ քաշ երևույթները։
Ծնե մարդա պատրաստում է ծավի բաշարի։ Ծաղիկ։ Ահա, ծաղիկ։ Լիջան, ինչ ես պատրաստում։ Տուն։ Մանդարիններ կողքին լինի։ Վարվի։ Մանդարինի ծառը։ Սա արևը։ Սա ձեր ծաղիկը, ծաղիկը որն ունի թևեր եւ ոտոտիկներ։ Այո։ Սա ամպա։ Պա։ Էս ինչ արա։ Էս ինչ ավալես։ Ոնց մեր օնա։ Տոնացա։ Որն է թռչուն մի հատ ցույց տուր։ Էդ, հələ տեսնեմ էլ։ Էսպես միասնական։ Հա, հա, էս իրալ էլ։ Լավ լուր վերող բարի ավետարի թռչունները։ Ոզնին ձմռան պաշար հավաքող, թող շատ պաշար բերի այս ձմեռ բոլորը։ Հա, էս էլ են թռչուններ։ Այո, սա։ Իսկ սա էլ դե խոզուկն է, էլի այս տարվա խորհուրդը։ Վայ։